Ջույն։ Շիրակ հանրային հեռուստաընկերության եթերում համովրին հաղորդաշարն է։ Այսօր մեր նկարահանումները տեղի են ունենում Չերքեզիցոր ծկնաբուծարանի ամենաջերմ, տաքուկ և գեղեցիկ տաղավարներից մեկում։ Մենք ունենք հյուրեր, որոնց ես մեծ սիրով կներկայացնեմ։ Հայորդաց տան թատրոն ստուդիայի գեղարվեստական ղեկավար Վաղարշակ Ասատրյանին։ Համեցեք, Վաղարշակ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, լույս ջան։ Ոչ, շնորհակալություն։ Շատ զգացված եմ։ Ինչ տրամադրությամբ եք եկել այսօր։ Հաղթելու իհարկե։ Հաղթելու, իսկ գիտեք ով է ձեր մրցակիցը։ Դե ինչ կարևոր է։ Ինչքան հասկանում եմ, հիմա ժամանակակից երիտասարդությունը այսպես եվրոպականացված ինչ-որ ճաշատեսակներ է սիրում, ես իմ ազգային տրադիցիոն քյալագյոշով ով էլ լինի հաղթելու եմ, մեկ է։ Պարզ է, պարզ է։ Իսկ ուզում եք ես ներկայացնեմ ձեր մյուս մրցակցին, որպեսզի դուք նորից մի անգամ էլ ծանոթանաք, եթե ծանոթ չեք։ Ներկայացրու Լուսինե ջան այդ դժբախտին։ Ով է նա։ Տեսնենք ով է ձերքս ընկնելու այսօր։ Սիրով ներկայացնում եմ Վարդան Աչեմյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան Ռաֆիկ Խարատյանին։ Հա! Ծանոթիկ։ Դիմավոր ենք Ռաֆիկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Հոխրով չեք իրար հետ, ոչ մի ասենք, ոչ մի բան չկա, չէ, ձեր մեջ։ Գնա, լավ, լավ։ Նա կյանքում ոնց եք, ինչպես եք շփվում։ Շատ լավ։ Ինձ հետ Ռաֆիկ ջան։ Բայց եթե պիտի հաղթենք, ու ես պիտի հաղթեմ։ Ասում էին թե սերը սուտ է։ Այ քեզ բան, թեժ մենամարտ է լինելու։ Շատ։ Ես այսպես էլ ուզում էի, որ այս հաղորդաշարը ընթանար։ Ռաֆիկ, ինչ եք պատրաստելու այսօր, կներկայացնեք մեզ։ Այսօր պատրաստելու եմ ռուլետ աղացած մսով։ Շատ համեղ է լինելու, շատ-շատ։ Իսկ դուք հաճախ խոհանոցում լինում եք։ Հա, լինում եմ, սիրում եմ պատրաստել։ Պամիտորով ծվածեղ։ Ունեք այդպիսի օրեր շաբաթվա մեջ, որ ասենք մի օրը տրամադրում եք ձեզ խոհանոցին։ Երկուշաբթի օրը։ Եվ ընտանիքին եք, ձեր ընտանիքի ամբողջությունը ուրախացնում եք։ Երկուշաբթի օրը։ Դա թատրոնի ազատ օրն է։ Այո։ Հասկանալի է։ Վաղարշակ, իսկ դուք ինչ եք պատրաստելու։ Դե, ասի, չէ, ես ոմանց պես ինչ-որ եվրոպական ռուլետ, չգիտեմ ինչ, սպաներ չեմ անում։ Հին ավանդական, մեր հայկական վանա քյալագյոշը կամ վանախաշը։ Վանախաշը երբեք չեմ փորձել, ամեն դեպքում մեծ ուրախությամբ եւ հաճույքով կփորձեմ այն։ Մեծ սիրով կհյուրասիրեմ Լուսինե ջան։ Դե ինչ, դուք մեր խաղի կանոններին ծանոթ եք։ Ուրեմն առաջին ռինգը հիմա կհայտարարենք բացված, դուք կսկսեք պատրաստել, իսկ երկրորդ ռինգում արդեն տեղի է ունենալու անակնկալ։ Ախ, դես լիսով էր մրցակիցս, Տեր Աստված, օգնենցի հաղթեմ։ Ախ, ամեն։ Ուրեմն կանգնում եք կողքիս եւ երեքս միասին հայտարարում ենք առաջին ռինգը բացված։ Գնացինք։ Գնացինք։ Ամեն դորսերը տամիրանց են եվրոպական բլուրներով։ Քյալագյոշով եմ բես քյալագյոս խաղամ, կալխունոր սաղճանքն են ձիշե։ Ես իմի ջայլոց ասեմ, որ ձեզ կարող եմ օգնական լինել, եթե ինչ-որ բան ասենք, պետք է դեն գցելու կամ բան, ասեք ես կանեմ։ Շատ շնորհակալ կլինեմ Լուսինե ջան։ Մենք էլ ենք շնորհակալ Լուսինե ջան։ Եթե սեղտորը մաքրես, օգնես ինձ, իմը լուրջ երկար պրոցես է։ Վաղինակ ջան, աշխատի դու գործը դերա, բայց շատ մի խոսա, թող ես Լուսինեին մի ադեմ հարցնամ, Լուսինե ջան։ Լսում եմ Ռաֆի։ Ինձ պիտի մեկ այդ սոխը, եթե խնդրեմ, օգնես։ Պաստորեն սուխը կնոջ չեն առաջարկում մաքրել ամուտ։ Ահա։ Դես էլի Լուսինե ջան։ Ամուտ։ Մաղաշակը սխտոր առաջարկեց, Ռաֆիկը եվրոպական առաջարկեց։ Դե գոնե։ Սխտորից աչքերը չեն մռա Լուսինե ջան։ Ոչինչ, ոչինչ, ես սովոր եմ։ Կանայք սովոր են, դիմացկուն են, դիմադրում ենք բոլոր տեսակի։ Ահա, մարդ է գալու իմի ջայլոց ասեմ։ Ահա։ Դուք իմի ջայլոց ձեզ հետ մարդկանց հրավիրել եք այստեղ, որպեսզի ձեր պատրաստած այս ուտեստները փորձեն։ Չէ, ես մենակ եմ եկել։ Մենակ ես եկել Ռաֆիկ ջան։ Մենակ։ Տանեցիներից մեկն ու մեկին բերեիր հետդ։ Չէր խանգարի։ Մենք եթե հրավիրում ենք տաղավար մեր հյուրերին, ասում ենք տանեցիներին էլ բերեք ձեզ հետ, հետ չի խանգարի։ Չի խանգարի, ես Լուս ջան, անկեղծ ասած, մեր տանեցիներին վախեցա հետս բերել, երեխեքերը ջահել են, իմ եփածը ուտեն, աստված ջանի բավոր թունավորվեն։
Այդ դիկինս է հասկացում եմ, որ առաջի անգամ ես խոհանոցում։ Հա, այդ առումով ճիշտ ասում եմ։ Այդ առումով շատ երես առաստաղամարդ եմ, Լուսինե ջան։ Հա, ձեզ երես են տալիս տանը, հա, ես հասկացա։ Հա, մայրս, հիմա էլ փառք ասո, դիկինս, համով, համով եփում են, ես ինչ գործ ունեմ։ Հա, դուք բնիկ գյումրեցիներ եք։ Այո, կես-կես, Լուսինե ջան, կեսս խարս, կեսս ընդհանրապես վեհանձն են եւ չեն սիրում խոհանոցում գտնվել, իհարկե բացի ավանդական խորովածից, որ միշտ պատրաստում են։ Եկել եք պատրաստելու կա խոսալու։ Դե խոսում ենք, Ռաֆի ջան, խոհանոցում գիտես համ ես։ Ինչի խանգար էր խոսալու։ Ես չեմ կողնորոշ, ինչա, ինչ պդեն եմ, թող չխոսա էլի, մի խոսա։ Այ մարդ, Լուսինե ջան, այդպես էլի։ Խելքիս նախանձին, բույս նախանձին, տեսքիս նախանձին, մայմար խոսելուս էլ նախանձին։ Տեսքդ շշմելու է։ Ինչ ես անում, Վաղարշակ ջան, հիմա այս տվյալ պահին, ինչով եք զբաղված դուք։ Սկզբի համար Քյալագյոշի ամենահաճելի հետաքրքիր պահը լավաշով չիպսն է։ Իմիջ այլոս, Լուսինե ջան, որ խնդրեմ այստեղ մի քիչ սխտոր կճզմես ու լավ ճող աղ անես։ Լավաշով չիպսը, հաստորեն կտրատեցիք լավաշը, դրեցիք թավայի մեջ։ Հիմա դնում ենք թավայի մեջ, մտցնում ջեռոց, բայց նախքան ջեռոց մտցնելը պետք է խիստ աղի սխտորաջերով իրեն ցողել, որ հետո ջեռոցում ինքը այդ դժվար է սեղմում, ինչ այլոց։ Ահա ես ինքս քանի լավաշ օգտագործեցիք, հա, ես ուզում եմ մի 3 լավաշ պետք կգա այս գործին, Լուսինե ջան, որովհետև ինչքան շատ, այնքան լավ, փորձս ցույց է տալիս, որ հետո բոլոր հյուրերը, չգիտես ինչու, Քյալագյոշ ուտելուց հետո սկսում են սառնարանում գարեջուր փնտրել, որովհետև այս լավաշով չիպսը նաև շատ լավ գարեջրի հետ ուտելու։ Պարզ է։ Ես չանախներ էլ եմ տեսնում այնտեղ դրված, կապ ունի այս ձեր պատրաստված չիպսերը հետագայում տեղափոխվելու չանախների մեջ, թե՞։ Տերվելու են չանախների մեջ, իհարկե, ամբողջ ճաշատեսակի հետ։ Քյալագյոշ, 5 կիլոգրամ խաշած ոսկ, 5 կիլոգրամ խաշած միս, 200 գրամ կարակ, 1 կիլոգրամ քամած մածուն, 2 գլուխ սող, 2 գլուխ սխտոր, ուրց, նանա, դաղց, 6 հատ լավաշ, աղ և պղպեղ։ Դուք լերին ներկայացրեցիք, չէ՞, այդ բաղադրիչները։ Դոս թողեց, Լուսինե ջան։ Լուսինե ջան, դեռ շատ մի նայ, այս կողմ նայ։ Լավ, ժողովուրդ ջան, հիմա դուք ներկայացրեցիք գրաֆիկ ձեր, ուրեմն սա սխորած ենք անելու։ Ահա։ Ուրեմն սոխը, սունգը, կանաչ պղպեղը, գազարը, մենք սոխով շատ սիրուն սոխորած ենք անելու, դա նաչինկա կարելի ասել, որը մենք հետո փաթաթելու ենք։ Մերն եմ կրթությանը, նաչինկա։ Պատկերացնում եմ համեղ բան է լինելու։ Շատ համեղ։ Կփորձենք կտեսնենք։ Մսով ռուլետ, 1.5 կիլոգրամ տավարի աղացած միս, 5 կիլոգրամ սունգ, 4-ից 5 գլուխ սող, 200 գրամ հոլանդական պանիր, 1 գազար, 2 ձու, 1 կանաչ պղպեղ, կծու կետչու, բարի ախորժակ։ Ռաֆի, դուք ուրեմն միսը ինչ եք, ինչ արեցիք այստեղ։ Հիմա միսը պետք է լավ ծեծենք, միսը պետք է լավ ծեծենք, որպես ինքը կպչուն դառնա, այդու կարող է ինքը պատատրի։ Ռաֆ, մեղք է, բացատրի, մի ծեծ։ Դրա համար հիմա… Սաղացած միսըն էր, չէ։ Իսկ կարող է նաև այլ տարբերակ լինի, ասենք քարե քուֆտայի միսը։ Հնարավոր է, բայց սրանով երևի ավելի համով կլինի, մենք հիմա կփորձենք գուշակել, թե որը համով կլինի, պատրաստելուց հետո։ Լավ, երկու դեպքում էլ կարծում եմ լավ կլինի։ Իհարկե, իհարկե, շատ համեղ է լինելու, շատ, շատ, շատ։ Շատ, շատ, շատ։ Շատ, վայ հավատացեք։ Մեր երիտասարդը թող լավ, իրան, իրան, իրան կովազդե, բայց… Զոկանջիցը դե սովորել է ճաշատեսակը, ռուլիետ։ Չեմ սովորել։ Հա, օրինակ ինչ վերաբերմունք ունեք ձեր զոկանջների նկատմամբ։ Վայ, մարդիկ խոսեք։ Ես ում եմ։ Ճիշտ ասա։ Իոսնիվ խոս։ Հիմա Լուսինե ջան, վատանում եմ։ Հիմա Լուսինե ջան, նայ, վայ, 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 վայ։ Մենք… Լավ է, լավ, Ռաֆ ջան։ Միսը տեղափոխեցինք այս մեծ ամանի մեջ, որպեսզի մենք կարողանանք իրան լավ հարել։
որպեսի կարողանա ձերքով է խփում։ Հա, բա ոնց։ Ձերքով լավ գխփես։ Ես սկսեք։ Այ հիմա ահմուկ է տեղի ունենալու։ Հիմա այստեղ էս աղմուկը կարծես թե ռիթմային է լինելու։ Մի վարկյան Լուսինե ջան, չիպսերս տնեմ ջերոց սկսեմ։ Ահա, վախենում ես օքաչիցս, ես հասկացա։ Հա, ինքը շատ բայարքի Լուսինե ջան։ Չգիտեմ, վարա։ Ողորմածոտի հայրս ասում էր, ով կնոջի չի վախենում, ղեզիկ է։ Հա։ Իսկ ես քյալագյոշը զոկաջից տես սովորել թե ասում ծնողներից։ Չէ, Լուսինե ջան։ Հիմի դու զոկաջից վախենաս թե։ Սովորել եմ ընկերոջս կնոջից։ Ահա։ Բան, այն պոլեջուզեսի պես բարև եմ Լուսինե ջան։ Զար ջան, պրիվետ։ Զոկաջից ես բարև եմ։ Չէ, ընկերոջս կնոջը վարպետիս, ես քյալագյոշի ինքը սովորեցրել։ Լավ, պարզ է։ Հա։ Ռաֆի ջան, ոնց որ թե տեղը նեղ է, ի՞նչ։ Ոչինչ, ոչինչ։ Եթե ես վայ Լուսինե ջան, բաղոն սաղ տեղ է, զանը տեր է, մտեղ չէ տեղի տունը։ Շատ ձեր տանկսան ընդին, որովհետև մեկն է պատրաստում։ Հա։ Ահա։ Լուսինե ջան, զոկանջի շիջեցին լացս եկավ։ Ուր հասանք։ Ուր հասանք մենք։ Լուսինե ջան, ես սոխարածն եմ անում, Լուսինե ջան։ Միսը արդեն ծեզեցինք։ Լավ։ Լավ, ծեզեցինք միսը։ Հիմա կարևորը ի՞նչն է մսի համար, որ կարողանաս իրան ռուլետի նման փաթաթես։ Կարևորը դա է։ Ռուլետը ինչի մեջ է կանում, թավայի։ Չէ, չէ, տոխովկա ենք մենք տնելու, հա, ջերոցում ենք տնելու։ Ջերոց։ Ջերոցից այսինքն ես թավան բերեմ, որպեսզի։ Չէ, ջերոցը հայերեն չէ։ Այնքան էլ։ Տոխովկեն հայերեն, չէ։ Հա, ոնց կասեք, ձեր ասածով։ Հիմա մենք մի սոխարած անենք, հետո նոր։ Այդ ամեն ինչը մենք անենք, Լուսինե ջան։ Հիմա որը գրի սկսես, Վաղո ջան։ Հեմի պտի միսը, հեմի միսը պտի կդրատենք, Ռաֆ ջան։ Հա։ Դա կարա քյալագյոշի։ Սոխորածը։ Անպայման Լուսինե ջան։ Ոչ շատ։ Կարա, կարծում եմ այսքանը մի 50 գրամ կստացվի, հերիք է։ Ես չեմ ուզում իմիջայլոց խառնվել ձեզ։ Չէ, մենք կանենք։ Լուսինե ջան, մենք կանենք։ Կանենք։ Պարզապես պիտի գազը վառենք հիմա։ Միշտ կդրատել է պետ, աշխատ։ Լավ, այսպես տրամադրվածությամբ էլ եկել էիք։ Հետաքրքիր է։ Կարակը թույլ տալիս եք, ձեր կարակից օգտվի։ Եվ ընդհանրապես մեր մեջ ասած նայած ինչքան կօգտվի։ Կեսը, բավական է։ Իյ։ Ահա։ Ախտո ջան, ես կեսը վերցրեցի։ Չէ, դա ռուլետի։ Ահա։ Մեջ ափսոս չէ։ Դրեմ քո կարակը չես։ Անորոշ կարակը։ Ահա։ Հիմա մենք բոլորս որևէ երկ կատարենք։ Ոնց է ինչպես եք տրամադրված այդ մտադրությանս։ Պատկերացնում ես ինձ երկելիս։ Մեղքի բամերից ական է։ Բաղիկը եւ տակտիցը հերու, շատ հերու եւ երկելուց է հերու։ Ուա տակերը։ Ասենք տարարարիրարիրարիրար։ Չի չի կարող։ Եթե տակտի գնում ես 1 2 3 4, բաղոյի մոտ ունիշ 1 2 3 4, ինքը դու տակտիկը։ Իշքան ես։ Ես մի փոքր երկում եմ։ Լուսինե ջան, սիրով կլսենք Ռաֆին։ Օրինակ ինչ երաժշտություն եք լսում, ինչ եք։ Ես ամենաշատ սիրում եմ մեր հայկական, կուսանական, աշուղական երկերը, շատ եմ սիրում եւ լավ սիրած երկիշներ եմ ունեմ, բայց ես մեր իմ վարպետս Խաչիկասադրյանը լավ հրաշալի նաեւ երկեր է գրում։ Ես հիշում եմ, տաղանդաշատ այդ մարդուն եւ իր գրած երկերից մեկը կարող է մի փոքր հատված երկել։ Ռաֆին գազ վարի, ճաշի պի։ Միջև է սոխորածները պատրաստ լինեն, Ռաֆիկ ինչ որ երկը կկատարի։ Հա, ես կկատարեմ վարպետ։ Վարպետ Խաչիկի գրած երկերից մեկը։ Ահա։ Ինքն է գրել։ Հետո ես պատահեց, որ փորձերի ընթացքում ասեց անօրտախ, ասի քեզի, դիտանից կսորվիս, ու անցավ տարիներ, իրան հենց թատրոնի մոտ տնակ ուներ, չէ՞, այդտեղ հավաքվել ենք, իրան ենք եկել տեսնելու, ասի Արմետ Խաչիկ, մադեմ երբ պիտի երկեմ, հանես-հանես ով է գրել, ու սկսեցի։ Մանես գալիս վարդերի մեջ, շողշողում ես զարդերի մեջ, ինձ թողել ես դարդերի մեջ, դարդերի մեջ կրակի մեջ, ախիմ յարը անգին քարը, գոչունի հետ սիրչունի հետ, ախինչանեմ հետս խոսես, լուս երեսիտ արժանանես, բրբուլ ես ուտ միշտ այլ այլ ես, խեժրավոյին էլ չէ տանջես, էլ չէ տանջես, էլ չէ տանջես, հերիք էդպես հոգի հանես, ահա, էդ Վարպետ Խաչիկի գրած երգն է։ Վարպետ Խաչիկի երգից հետո Վարպետ Ռաֆ ջան, ծայնը դանսպոր։ Խնդրում եմ բանասերության տեսքով, ինչ որ ձոն։
Էդել չի դե, էդել չի դե, խոսքով, Լուսինե ջան, մի սա ինքը չի դե, մեջլիսին խոսքով մասնակցեք, դե ես Խայամի մոլի երկրպագու եմ, մենք բոլորս ինձ թվում է, Խայամ շատ եմ սիրում, շատ լավն է, հա, չեմ կարծում, թե ինքը ֆարսի պոետ է, մեջը հայի այրուն եղած կլնի, Լուսինե ջան, Լուսինե ջան, հիմա լսում ենք սոխը, Ահա, մարդ բախտ պետի ունենա, էլի, բախտ։ Ռաֆը չի թողնում, բախտ պետի ունենա մարդ։ Սոխը մի փոքր տաղվելուց հետո։ Ահա, շատ։ Լուսինե ջան, Խայամը գլուխը քարն է տվել Ռաֆի սոխի համեմատ։ Երեսն էլ պատով է։ Դու ում գսիլ ես շատ։ Ռաֆ ջան, ինքը սոխը մի փոքր տաղվի, ահա, Լուսինե ջան։ Որից հետո Մի փոքր տաղվելուց հետո կավելացնենք կանաչ պեղպեղը։ Խնդրեմ, ես ձեզ ամանները տամ, որպեսզի կտալները։ Ահա։ Տնեք ամանների մեջ, այս կողմայքում չտարածվի։ Խառնում ենք այսպես։ Բանը, ուրեմն սոխորածը որ անում եք, փաստորեն չի կարմրում, հա, ինքը մի քիչ սպիտակ է մնալու։ Հա։ Սոխը շատ կարմրեցնել պետք չէ, որովհետև հետո ճանախների մեջ դնելու ենք ջերոց։ Ինքը այնտեղ կհասցնի կարմրել։ Պարզ է։ Ինձ թվում է ճանա։ Ահա, պես ասում եմ, թե ինչ։ Ինձ թվում է ճանախներով չի ասնի կարող։ Էպեր։ Ճանախներով չի եփի։ Չի դեմ ես քեզ կմտածեմ։ Իմացար վաղի, ասում է ճանախներով չես եփի։ Չես ասնի, ջերոցում եփել վաղինակ ջան։ Դո թեշնամ ու խոսքի Լուսինե ջան։ Ավելի լավ է։ Լսի դրան։ Ավելի լավ է, ասա, բարդված եմ։ Ես իմ ճաշը սարկեմ, ախպեր ջան։ Ահա։ Մրցանակը սառնեմ ու գնամ։ Հա, Լուսինե ջան, արդեն պատրաստ եմ մոտավորապես սուխը։ Հիմա սոխը մի փոքր էլ տաղվի ու մենք ավելացնենք կանաչ պղպեղը։ Լավ, գծու ես կանաչ պղպեղը, թե ոչ։ Չէ, քաղցրը։ Հա, քաղցրը։ Շատ կարևոր թող քաղցր լինի, որովհետև մենք այդ ամենը չէդո կեչուպով ենք անելու, մի փոքր գծու։ Պարզ է, այստեղ է։ Այ հիմա կարող ենք ավելացնել արդեն կանաչ պղպեղը։ Ահա։ Բրավո, Ռաֆիկ։ Ահա։ Նավել ստացել եք, պատրիացրեք։ Մեր հաղորդման գլխավոր հովանավորն է Չերկեզիցոր ցկնապուծարանը։ Համեցեք եւ վայելեք ամենահամեղ ուտեստները հենց այստեղ։ Հա, ցեկան խորտիկներն իրոք անզուգական են Չերկեզիցորում, Լուսինե ջան։ Արդեն մենք հասանք վերջնամասին, սոխարազի վերջնամասին։ Սոխարազը արդեց։ Պատրաստ է արդեն, մոդավորապես։ Սունկ, գազարով եւ կանաչ պղպեղով։ Հա, սունկ, գազար, կանաչ պղպեղ։ Հա, սոխ։ Հիմա պատրաստ է արդեն, մենք թողնում ենք սա մի փոքր հանգստանակ, հանում ենք կրայից ու պատրաստում ենք արդեն ռուլետի համար միսը, որից հետո արդեն բարձ կլինի, թե ինչ ենք ուտելու մենք կամ ինչ ենք համտեսելու։ Բարձ է։ Իսկ մենք, քանի որ ուզում եք մոռաց ասեի, ուրեմն անպայման, անպայման։ Ոնց չեմ սիրում ես մեջ ընկերներին։ Պետք է լսենք, ախ, սև պղպեղ, որպեսզի համեմունքը շատ համեղ լինի։ Պարզ է, այս սոխարազը շատ կարևոր է։ Ահա, ես սև պղպեղ, շատ պրիմիտիվ ու նորմալ։ Ահա։ Մենք կարող ենք նաև սխտոր լսել, բայց եթե մենք սխտոր։ Այ մենամարտը հենց սա է կոչվում։ Առանց սխտորի մենք կարող ենք տալ։ Հա, լավ խոսավ, հա։ Խանգարեն, գործին խանգարեն, Լուսինե ջան, ախր լեզվով էլ խանգարել կլնի։ Դա չուզողություն է, չուզողություն։ Ուրեմն, քանի որ մեր չիպսը համարյա պատրաստ է, մեր ճանախները տեղավորում ենք ջերոցի մեջ, Լուսինե ջան, որ մի քիչ տաքանան։ Իսկ չիպսերը հանելու ենք հիմա։ Այո, չիպսերն արդեն։ Հիմա ես հանեմ ես չիպսերը, ուզում եք ես։ Չէ, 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 չէ։ Չիպսը մի քիչ էլ թող մնա չորանա, լավ։ Փաստորեն փաստորեն սխտորով, սխտորաճերով, աղի սխտորաճերով։ Չիպսերը պատվում են, դրվում է ջերոց այդ ամենի ներծծում է սխտորը, աղը իր մեջ։ Քանի որ քյալագյոշին շատ քիչ ենք աղ օգտագործելու, ոսպը, միսը համայրա աղ չենք անում, մսի վրա պիտի մի փոքր մենք ալուր լցնենք, որպեսզի կպչուն լինի։ Հա, բարձ է։ Նաթե ձու կոտրի վրան։ Ձուն արդեն կոտրի։ Ահա, կարող եք շարունակել, չեմ տանի։ Շարունակեք, լավ, ես չեմ խոսում։ Չանախները հենց տեղադրեցինք մի քիչ տակացավ։ Բարձ է։ Լավաշը փռում ենք չանախի մեջ։ Հա։ Ու էս մեր բաղադրիչները հերթով միս, ոսպ, կամած մածուն, համեմունքները ավելացնում ենք վրան։ Դա ընթացքում արդեն կբացատրեք։ Հիմա սկզբի չիպսերը հանենք եւ դնենք ճանախները։ Բարի, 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 բարի։ Տականալու։ Պարզապես չիպսերին մի քիչ սպասել է պետք։
Ես էլ թավա չունեմ, որ երկրորդ սոխարածս անեմ, դա է, այսպես գործս կանգնեցնել, կանգնեցրել, այն մի հոգավորն էլ թավան զաղտել, իր սումկա, վարումկա, չգիտեմ, գազարային, խառնուրդն է, տապակում։ Ինչի, իրան պետք է, իրան պետք է թավն։ Հա, բաբունց։ Համեր բան է դարձել, չէ հելը փոցի, Լուսինե, մի ռոպե կգաս, մի ռոպե արի։ Ես երևի թե, Ռաֆի ջան, ուզում ես մի հատ փորձի, էլի, հենց էս բանը պատրաստել։ Չէ, չէ, իր այդ սունգից բանից հետո մատուկ է, Լուս ջան, հելը մի վարկյան, հունավոր, բան է սարկել։ Համեցեք։ Չէ, շնորհակալ եմ, Լուսինե ջան, փորձեք, ինչի կամ, լավ, ընկերներ եք, վերջը, հոճեք թունավորել մեկդ մյուսիդ։ Ահա, կտալները տնում ենք մի կողմի, չեք օգտագործում այլևս։ Ահա, հենչ է, խոհանոցում պարկասո տակ է, Չերքեզի ձորի ծեկնաբուդարանում առավել եվը շատ ջերմ մեծնոլորդ է, Լուսինե ջան, էնպես որ… Խնդրեմ, կարող եք թավեն վերադարձնել Վաղիկին թող… Տվեք Չերոցը մի քիչ ցածրացնենք, Լուսինե ջան։ Վաղինակ ջան, մի քիչ արագացրու, Չերոցը պետք է, մի քիչ արագացրու, հա։ Երկու ռոպե։ Համաձայն եմ։ Ահա։ Խնդրեմ, Վաղիկ, ես էլ ձեր թավան։ Վայ, շատ շնորհակալություն, Լուսինե ջան։ Հա, այ, մեր ճանախները տակացան, հանենք։ Հանենք։ Չերոցը քեզ։ Արագացրեք, հանենք։ 5 ռոպե։ Ավել չես բաղեցնես։ Չերոսը մոտ 40 ռոպեից պետք է, Վաղինակ ջան։ Այո, այո, այո։ Ոքես բան։ Դու կարող ես մի փոքր հանգստանաս։ Ասում եմ, կարող եք, գիտես բանակի կեպն է։ Չէ, շնորհակալություն, Լուսինե ջան, տակե, տակե, Լուսինե, մի ես կբերեմ։ Լավ։ Ահա։ Ահա։ Ահա եւ մտենում եմ ես, ասում եմ, Լուսինե ջան, մի փոքր աղ կարող ենք մենք աղել։ Մի սնորից, որպեսի, հա, համը ավելի լավը լինի և էլի սև կղպեղ։ Պա, պատիրացրիք ես կարիքյուվտային մի ստացվեց ես երահացար, ա։ Դրաման լավ ծեզում ենք։ Լուսինե ջան, նայ։ Պտի լավ ծեզ ես, Լուսինե ջան, ենք կորջում ես ենք այ հայկական խոհանոցի հրաշքը։ Աշխատելով, որ չէ ճեղլի։ Այ դու ապրես, Լուսինե ջան, ձայնը տանսպար։ Ահա, լավաշը ձերքով, Հիսուս Գողգոթայի վրա տանակ չուներ։ Բայց ծանոտ է երարսում ենք, նա հետե բարերը գիտես կարով ես։ Չէ, չգիտեի, դրա համար ռարարայ արեցի էլի, բարերը գիտենայի միջայլոց լսել եմ, նվարդի կատարմամբ եմ լսել, միտքս ընկավ։ Հարսիկի բարը մասին է, Հարսիկին է, հա, այս, երեկ եմ ասել, հենց Վաղինակի պլուտի վրա է, ես մի անգամից սկսեցի, հաստորոշի, պես ճաշատեսակի վրա, տես ինչ երկեր են երկում, նորահարսիկ, չէ, կա առաջիկա ծրագրերում ձեր, չէ, մենք առաջիկա ծրագրերում ունենք նոր ներկայացում ենք անելու թատրոնում, քանի որ այս տարի նաև թատրոնի 150-ամյակն է, դրա շրջանակներում մեծ միջոցառումներ են լինելու, դրանք գումարած, որ մենք ռեժիսոր ունենք հրավիրված, լավ ճանաչված ռեժիսոր ունենք Արթուր Սահակյան, որը անելու է Շեքսպիր լիարժեքը, նույնպես 4-ից սկսում ենք փորձել արդեն բեմի վրա։ Իսկ դերապաշխումներն արվել են, փորձել է, գնացել է, բավականի շատ, արսերանի շուրջ, շատ լավ է։ Մեր Գյումրի հանդիսատեսը շուտով կտեսնի նաև Շեքսպիր լիարժեքը։ Շատ ցանկալի կլիներ, որովհետև պատմական հերոսներին դիտելը մեծ պատիվ է Գյումրեցի ժողովրդի համար, որովհետև սպասում ենք, էլի, լուրջ, նորմալ, լավ, ես խառնեմ, հա, այստեղ ձեր… Չէ, սոխարածը, թող, հանդարտ, կարմրի, Լուսինե ջան, դա ինչքան կարմիր ենքան ավելի լավ… Քեզ Չերոցը պետք չէ, չէ։ Չէ… Մենք կարող ենք չիպսերը դատարկել այստեղ, չիպսերը, Լուսինե ջան, ինչո՞… Թավան ինձ է պետք, Լուսինե ջան։ Ահա, լայն ապսեին մեջ, Լուսինե ջան, շատ շնորհակալ եմ։ Ես լավ ձերքով… Լուսինե ջան, միջառոց շատ են կոմի վրա, շուրկուկաս։ Հրավ։ Մեկ-մեկ էլ ես կոմ, տարի ես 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 տարի
մեր Լելա Թատևոսյանը առավոտ ժամը 11-ի սյանսն է, Կարմիր անգյունը նստած ենք, մեկ էլ եկավ Լելան ստամոքսը բռնած, վաղ ստամոքսը լավ չէ, վաղո ինչ պիտի անի, վաղոն սավ, ես դրա բուժում եք իդեմ, Լելա ջան արի պարսանանք վերև, Լելան քերիմանոց, 100 գրամ օղին տվել է, սոված փորին, Լելան ասել է խմի շատ լավ կլինի, ըստ էլ երկուսով խմել են, ներկայացումը խաղում են, Վաղիկը արկայազնը այլ մոնորակից, արկայազնեն են, Վաղոն արկայազնը, Վիվակյան արկայատ ուստերն է, իմի Վաղիկը ծաղիկները պիտի բերի, որ դա արկայատ ուստեր ասի, արկայատ ուստեր այս ծաղիկունջի հատուկ քեզ համար եմ հավաքել, երկուսն խմած են, երկուսն խմել են, առաջի սյանսին, սոված փորին ընտրելու, որ Լելայի ստամոքսի ցավն անցնի, գալիս է Վաղոն. Բայց ստամոքսի ցավն անցավ, հրա, խոստովան։ Հա, պաչանցի։ Գալիս է ծաղիկ փնջով, Լուսինե ջան, ասում է, արկայատ ուստեր, հենց նախաբեմում ծնկի իջա, Լուսինե ջան ասի, արկայատ ուստեր, այս ծաղիկները դաշտից քեզ համար եմ հավաքել, նայում եմ Լելայի աչքերին, Լելան գլխից վերևը կանգնած, 1, 2, 3, 4, 5 ծաղիկ փնջը չբռնեց, ասեց, այ, այլանդակ, խեմցրեց իր։ Քեզ բան։ Քեզ լավ է։ Այ, ես սիրում եմ, որ բեմում իմպրովիզացիոն ինչ-որ իրավիճակներ են տիրում, դա ամենահամով երևույթն է։ Ահա, Լուսինե ջան, տակ ճանախի մեջ տեղավորեցինք մեր այստեղ լավաշները տեղավորված են, մի րոպե Լուսինե ջան, այստեղ, հա, լավ, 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 չխանգարենք Վաղիկին, խոսեք, հիմա այս լավաշի վրա լցնում ենք կտրատած միսը սոխարածով, մի 2 սանտիմետր հաստությամբ, ավել պետք չէ, պարզ է, միսը ասեմ, որ մի քիչ, որ խոշոր է կտրածված լինում, ինձ այդպես դուր է գալիս, էլի, այդպես մսի կտորները զգում ես ուտելիս, լավ սեղմում ենք միսը լավաշի վրա, Լուսինե ջան, հետո վրան կավելացնենք ոսպը, ես էստեղ և համած մածուն եմ, ոգնեմ ձեզ, այդ շատ շնորհակալ եմ, ահա, հրապ ասում էիր, քեզ ջեռոցը պետք է, հա պետք են, չես դատարկ թողել ջեռոցը, հիմա Ռաֆի ջան, հիմա Ռաֆի ջան, մոտիչ կարի, էստեղ փռում ենք ֆոլգան, ֆոլգան փռում ենք այ էստեղ, ֆոլգայի հայկական տարբերակը ո՞ն էր, չգիտեմ, վաղոն լավ, ալյումինին ներպաթեր, այս մատ չափեն իշքան է, ահա, ալյումինին ներպաթեր թփրեցինք թավայի մեջ, այո, թփրեցինք, կտրեցինք, Ռաֆի Խարատյանի պատրաստվում է, ահա, ռուլետ, այստեղ ֆոլգա, ռուլետ, ահա, բա ռուլետ, հիմա դες ինչ ենք անում, մի փոքր, մի փոքր ցետը վերցնում ենք, խնդրեմ, համեցեք, ահա, հիմա ավելացնում ենք խաշած ոսկը դասի վրա, մի րոպե սպասիր, հա, մի րոպե, Վաղո ջան, Լուսինե ջան, նայ, խնդրեմ, վայրիկ մենամարդ, ահա, պիտի խանգարենք, ցետը լցեցինք, տեսեք ոնց, այսպես տարածում ենք ցետը, հիմա մենք սա բացում ենք, 1 սանտի հաստ պիտի լինի, այդքան ճմրտած միսն էլ կուտի, ուզում ես միանգամից թավայի մեջ, թավայի մեջ դնենք, հա, Ռաֆի, որովհետև ավելի հեշտ կլինի տեղը, կարող հետո չկարողանան, գիտես ինչ անենք, ինչ ես կարողանա, Լուսինե ջան, վստահ, ադրես Լուսինե ջան, կարող ենք բանանել նորմալ, մենք հիմա տարածում ենք սա, դե պատ ինչ պիտի լինի, սա ֆոլգան որպեսզի, Ռաֆին տարածում է միսը եւ Վաղիկը, մեսի կտորների վրա ավելացնում ենք հիմա խաշած ոսպը, Լուսինե ջան, հրաշալի է, ոսպ, այո, այո, այ, մի քիչ կտալով սեղմել է պետք, որ ոսպը, վերցնում ենք հիմա կետչուպը, մեղոյոս ու մեղոյոս, ձետը պետք չէ, ուտարուչը պարելուս շկրծրեց, չէ, ձետը պետք չէ, ացեցինք, Լուսինե ջան, ոսպի շերտի վրա, Լուսինե ջան, հիմա տես, վերցնում ենք կետչուպը, համած մածունը, տնական, հայկական, էկոլոգիապես մաքուր, էլի մի 2 սանտիմետր հաստությամբ ավելացնում ենք համած մածուն, շատ համեղ բան ես պատրաստում, ինչ է, մենակ տեսքը արդեն ինչ ասենք արժի, Լուսինե ջան, որովհետև դեպի իրան կողմ շրջվեցիր, ասի շատ համեղ ես պատրաստելու, բա իհարկե, վեր չպարսկ, բա իհարկե, հիմա կետչուպ ենք, հլա տես ինչ տեսք ունի, Ռաֆ, վայ չուտորին, վայ չուտորին, Ռաֆյան, փորձենք, փորձենք, Ռաֆի մսի վրա կետչուպ ենք, կետչուպ ենք, մարդ հելք կետչուպ ենք սելու, որպեսի համտա, այ հիմա նայ, լավ, իրանք
կետչուպը պատենք, ավելի ճիշտ։ Կծու է կետչուպը լինելու թե ոչ, թե կարևոր չի դա։ Ավելի լավ է մի փոքր թող կծու լինի ինքը, մի փոքր, շատ չէ։ Ահա, լավ, իրան մենք կետչուպը պատեցինք, եւ հիմա հերթը հասավ ինչին։ Վաղինակ ջան, կարող ես ասել։ Հա, հերթը հասավ ինչին։ Էլ դու սուս։ Այ հիմա ավանդական հայկական ճաշատեսակների լավագույն իմ ամենասիրելի համեմունքը։ Կետչուպը պատելուց հետո վերցնում ենք արդեն այն ինչ որ մենք արել ենք, հանրացնում ենք միջուկը։ Այ այս նորից կսկսենք մենք լցոնը։ Նայ, այդ ռուլետից որտեղ ասես կտեսնես ուտես։ Նայ, բացատրեմ լցոնը ինչից է։ Շատ կանաչ բխբեղ, սունկ, սող, գազար։ Եվ վերջ սոխարացենք անում եւ ավելացնում ենք այս այ լուսինե կամած մածունի վրա էս մի քանի թերթիկ ուրց է այս են նուր փամնե որ ես տեսնում եմ թե դուք ինչքան ջանք եք ներդրել այս ամենի մեջ լուսինե ջան դիտես ինչ վարպետներ եմ ունեցել տիկինս ու ընկերոջս կինը էս մի 4-5 օր էինս քյալագյոշ եփել էին սովորեցնում Եղավոր, դիկաս հա մտածելով դի հաճտես հա։ Պատրաստվել։ Ձեփ կար շնուրքոր, ոչինչ։ Հիմա արդեն պատրաստ է։ Առանց մարզիչ ի՞նչ։ Հիմա մենք պիտի փաթաթենք։ Սա պիտի փաթաթենք։ Մի փորձենք Լուսինե ջանից պիտի օգնես։ Հա, իսկ դու պանիր կարտա։ Հա, հիմա պաները հետո ենք անել։ Պաները։ Հա, հիմա ինձ օգնի։ Հա։ Մի ռոպե է սերկես։ Հա։ Այս էլ պիտի կարողանանք լավ փաթաթել։ Իկում նայ։ Եղ Այ լուսինե ջան։ Հետը հասավ կամած մաշունի վրա։ Այսպես իրան նստան։ Մանանե։ Հիմա մենք էստեղ պիտի պանիրը։ Ահա, շերշեր։ Հա, շերշեր։ Պանիրը դստեն։ Հիմա ես պատաղծ է ինչ համ է տալու, ինչ բուրմունք, լուսինե, չես պատկերացնում, էդ ինչ մի գլուխ կովանի։ Հատուկ բան է ստացվելու հիմա։ Ավելացրեցիր։ Ուրց է։ Շատ քիչ ուրցը պիտի զգուշ ավելացվի Լուսինե ջան, որովհետեւ ուրցը ինքը շատ Լուսինե ջան, հիմա դες սա մենք պատածեցինք, հիմա այս մասը ավելացնում ենք հալած, հա ստացվեց։ Ավելացնում ենք պանիրը։ Քյալագյոշը հայկական խոհանոցի մյուս ճաշատեսակների նման Լուսինե ջան, հեշտ ուտվում է, այսինքն դժվարամարս չէ, բայց ինքը սենդարար է, շատ կալորական է։ Լուսինե ջան, պանիրը մենք մանդրեցինք, լցեցինք այս շերտի վրա։ Հիմա մենք նորից դիշորտ ենք։ Նորից միանգամել ենք։ Միանգամել ենք շուտալիս։ Զգուշ, շատ զգուշ, հանգար չբացվի, շատ զգուշ, շատ զգուշ, շատ զգուշ, բազապես չեմ, լավ ինքը չեղավ։ Այ լուսինե ջան, էս շատ սա կարող է դրել միացնել։ Սոխը, սոխարածի յուղով հիմա ավելացնում ենք։ Շատ լավ է, որ ես էլ եմ մասնակցում։ Արդեն պատրաստ է Լուսինե ջան, հիմա մնում է սա, մենք էսպես մցնենք ջերոց։ Ճաշակ։ Ռուլետըս պատրաստ է Վաղինակ ջան։ Ապրես, ապրես, բարով կաղ, արի բետ հրապ ջան։ Ահա, թող կաղ։ Հրապի խորշունջ քաշեց։ Ահա։ Հրապ, բայց որ խնդրեմ ջերոցում պատտել է ռուլետի։ Հիմա մենք ջերոցում հա, առաջի անգամ ներանում Լուսինե ջան։ Հիմա մենք դես գիտես մոտավորապես 40-ից 45 րոպե պիտի թողնենք բարձապես ջերոցի մեջ, բայց վերջում մենք պիտի նորից կետչուպը պատենք սա։ Մի րոպե, ռա։ Մի րոպե, ռա։ Չէ, չենք փակել։ Ռա, լեզվիդ մի դուր, հələս։ Կետչուպը պատելու ենք այսպես։ Հələս պասի, ռա։ Նորից։ Հնարավոր է քո ռուլիետը։ Մի քիչ կետչուպը պատենք։ Ահա, Լուսինե ջան, վերջում այս ճզմած սխտորը մի փոքր Ինքան որ հա էլի։ Շո, վերջ։ Գնում ենք այս մատնի վրա։ Հիմա կարող ենք մենք սա տեղափոխենք ուշ ջերոց։ Դեպի ջերոց։ Մի քիչ դրան դտապակացնենք այսպես, մի քիչ կխփենք տոմստի։ Որ տապակացնի համը լավ է։ Մենք քայլերը մեզ ուզում են դեպի ջերոց։ Դեպի ջերոց, իհարկե։ Բայց կարող եք ջերոցում այնպես տեղադրել, որ հետո այս ճանապարհին է տենենք։ 220-ի տակ պիտի ինքը եփի անպայման։ Հա։ Ներքև թե վերև, մեջտեղի հասած։ Ներքև, լույս։ Ահա։ Է, ինձ էլ է պետք ջերոցը, բարեկամներ։ Արդեն առաջինը ես։ Էհա, բայց մենք էլ տուն տեղ երեխա ունենք, երեխա ենք պահում, հրա, չես մարդու 220-ի տակ։ Ահա։
Չի կարելի, չէ՞։ 40 րոպե։ Չուզողություն եք անում։ Հիմա ես կարող եմ քեզ ինչ-որ բանով օգնել։ Ինչ է։ Շնորհակալ եմ օգնությունիցդ։ Ինչ անեմ, ասա, ես։ Դոբոշիպան է պետք։ Այս մենամարտը արդեն արագություն էլ ստիպեց, էլի։ Արագության մեջ։ Հա, հասկացան, գործ էին կանում, Լուսինե ջան։ Ռաֆին ավարտել գործը։ Հիմա Լուսինե ջան։ Մնաց մեզ ջերուս տեղափոխել։ Անհամ մարդ է Ռաֆին։ Քյալա Գյոշը։ Այո, այո, Քյալա Գյոշը։ Քյալա Գյոշ։ Լուսինե ջան, այս բաները, վերջին բաները մենք նորից մանդրում ենք դուրս հանելուց հետո 40 րոպեից հետո մենք պիտի նորից կեչուպը պատենք վրան նորից բաները լցնենք որպես նա հետո 10 րոպե կթողնա ճերուցում կհալչի ու հետո կհանենք եւ սկսենք համ տեսել մեր իմ պատրաստածս ռուլետը հա ռուլետը Ռաֆի ինձ թվում է առաջին ռինգը ավարտին է մոտենում ի՞նչ կարծիքի ես իհարկե արդեն մոտենում ենք առաջին ռինգի ավարտին բայց ինչ ավարտելը մենք պետք է ճերուցից հանենք ռուլետը։ Լավ։ Եվ փոքրիկ աշխատանք կա դեռ անելու։ Օգնության կարիք կա։ Ես կհանեմ հիմա։ Տեսնենք ոնց է։ Հլա տեսնենք ինչ է պատրաստել։ Պահ։ Միայն Էս ինչ գեղեցիկ է։ Ճանապարհ գտա՞ք։ Գեղեցիկ է։ Միրոպե։ Լավ, ճանապարհ գտա՞ք։ Խանգարում ես։ Խանգարում ես։ Հիմա դες արդեն պատրաստ է, չէ՞։ Մենք վերցնում ենք հիմա կեչուպը։ Նորից կեչուտը։ Պատում ենք նրան այսպես, լավ։ Եփելուց հետո ավելացնում ենք կեչուպ, որովհետեւ նորից մենք պետք է դնենք ջերոցը, ընդամենը 10 րոպե, ավել չէ։ Որովհետեւ հետո պանիրը հալչի։ Վաղի կհամբերեք 10 րոպե։ Իհարկե, ճարս ինչ։ Իհարկե, դի ձերից ով է փրկվել։ Մենք այսպես։ Ոչինչ։ Կեչուտը պատեցինք, ճիշտ է։ Վերջ։ Քալագյոշը չի սուզվել, չէ՞, հլա, տեսնում ոնց որ թե լավաշները կամաց։ Հիմա վերցնում ենք Լուսինե ջան, Լուսինե ջան, բաները վերցնում ենք, այսպես։ Գեղեցիկ է, ամենայնիվ շատ գեղեցիկ է, շատ սիրուն է ստացվել։ Այսպես, յան մծրեցինք նորից ջերոց։ Վերջ։ Հիմա կարող ենք 10 րոպե ընդամենը։ 10 րոպե մնում է ջերոցում եւ պատրաստ են։ Եվ խնդրեմ։ Ռուլետը պատրաստ է։ Վաղիկ, քելայոշ։ Չի, ռուլետ։ Մերկի знаկով։ Ահա։ Ռուլետ։ Շատ գեղեցիկ է, բանին ինձ թվում է կկարմրի վրան եւ Հիմա պետք է միացնենք։ Ահա։ Այնուհետ ռուլետը ինչով եք զարդարում դուք։ Ահա։ 10 րոպե ընդամենը։ Հա։ 10 րոպե։ 10 րոպե ինքը պիտի մնա չէ։ Մինչ պատրաստ կլինի, ես պատրաստ եմ, որպեսզի զարդարենք մեր ռուլետը։ Դրա համար մենք վերցնում ենք հիգիենիստական մասին ես մտածել։ Վերցնում ենք լոլիկը։ Այ այսպես շատ սիրուն։ Կիսա լուսնագացեր նրանք պետք է։ Այ այսպես կտրում ենք եւ զարդարում ենք։ Ինքում նայեն կմնան։ Այո, սկսում։ Այ տեսնում եք, առանցիկին Սուսանայի օգնության այսօր դուք մենակ դուք ձեզնով պատրաստել եք, շատ հետաքրքիր է ստացվել համենայն դեպքում։ Այ այսպես պատրաստեցինք։ Եթե քիչ զարդարում ենք լոլիկով։ Մյուս ռաունդում ի՞նչ է տեղ ունենալու ձեզ հետ։ Ի՞նչ է տեղ ունենալու։ Ամեն դեպքում չեմ ասի, չեմ ասի։ Չեք ասելու, հա։ Ոչ։ Հիմա այս կողմից։ Չեմ ասի։ Այո, նակաուտի սպասի, Ռաֆ ջան, նակաուտի։ Դուք սրանով դեռ չեք ավարտել խաղը։ Չեք ավարտել։ Ահա։ Սատանային աշխատանքներ, որը որ պատրաստել եւ եկել էիք այստեղ։ Երկրորդ ռաունդին Ռաֆ ջան։ Ի՞նչ։ Կողքից դինելու է իմ առաջին ուսուցչուիներից մեկը, այնպես որ նակաուտի պատրաստվի։ Նակաուտ եմ անելու քեզ։ Ահա։ Ահա։ Վախեցա։ Այ։ Վախեցա, այնել ի՞նչ է։ Ժողովուրդն ասում է, ահա, վերեկան դե մահը։ Ահա։ Հիմա սրանով։ Ինչ ես անում։ Մարոլ։ Դնում եք դա, հա, բայց փոչեր։ Սալատ, այ բալամ, սալատ։ Փոչեր եք դնում ենք, այսպես փոչեր։ Այս ցախերը փոքի։ Ահա, այսպես։ Սա նույնպես կարելի է։ Այսպես։ Դրեցինք, որպեսզի ինքը արդեն պատրաստ լինի, մոտավորապես այսպես։ Հիմա վերցնում ենք նաև փոքրիկ կտոր։ Այ այս կոմը չէ, սա հանում ենք, սա ենք դնում։ Ահա։ Եվ սա։ Սյո։ Վերջ։ Բարիկ, ինքը ես արդեն պատրաստ եմ։ Դամենը 5 րոպե անելու, այդպես շատ բան չկա, Լուսինե ջան։ 5 րոպե սպասում ենք։ Ես ընդամենը մի 5-7 րոպեով պիտի ջերոց մտցնեմ չանախը արդեն, որ մի քիչ տականա այդ լավաշներ ծծվի համեմունքներով։ Լավ։ Եվ նույնպես պատրաստ կլինեմ։ Հիշեցնեմ, որ հաղորդման գլխավոր հովանավորը Չերկեզիցոր Ծկնապուծարանն է։ Սիրով հրավիրում ենք ձեզ բոլորիդ համ տեսել ամենահամեղ ուտելիքները հենց այստեղ։ Ամենամաքուր
տնական։ Տեսեք թե ինչ գեղեցիկ։ Ձեր մոր եպած ճաշի պես արդար ձկնային ճաշատեսակներ։ Դե ինչ, առաջին ռաունդը համարենք ավարտված։ Այժմ եկեք հրավիրենք տիկին Սուսաննային, խնդրեմ մոտեցեք մեզ։ Չէ, Ռավ ջան, նայ այսպեսի խոսք ասում են, հացը երեսից է ուտվում։ Իսկ ես գնամ համտեսին պատրաստեմ։ Մեծ սիրով մենք միասին աշխատենք։ Լուսինե ջան։ Սիրելի հերոստատիտող, ես գիտեմ, որ դուք անհամբեր սպասում եք մեր նոր բաղադրատոմսերին, ձեր արձագանքներից արդեն գիտեմ եւ խոստանում եմ ձեզ այս աշնան շրջանին պատրաստել միայն աշնանային ուտեստներ եւ այսօր մի շատ հետաքրքիր աբուր ենք պատրաստելու։ Դա լինելու է շագանակով աբուր, որ մեր կենցաղում տարապես ընդունված չէ, բայց կարծում եմ, որ եթե մի անգամ փորձեք, անպայման հետո անընդհատ այս շագանակի այս սեզոնին անպայման պիտի պատրաստեք։ Ուրեմն դրա համար ես վերցնում եմ շագանակը, շատ լավ խոշոր շագանակներ, սկզբում մի քիչ եռածրած ջրով մի քիչ փափկեցնում եմ, մաքրում ենք շագանակները։ Դա ընդամենը 1.5 կիլոգրամ շագանակ է։ Մաքրելուց հետո լցնում ենք կացայի մեջ, ավելացնում ենք, ջուր ենք ավելացնում իհարկե, ավելացնում ենք խաշած կարտոֆիլ, այս տեսեք շատ համեղ է ստացվում միջալոց, խաշած կարտոֆիլ ենք ավելացնում, ուրեմն ավելացնում ենք մի բաժակ սպիտակ գինի, մի քիչ կաթ, կաթը վերջում, հետո համեմունքներ, համապատասխան համեմունքներ, դա աղն է, սև բիբարն է, մի քիչ վերջում սխտոր ենք ավելացնում եւ նաեւ սամիտ։ Եվ երբ որ արդեն եփվեց, կարակ ենք ավելացնում եւ հարիճով հարում ենք։ Դա ստացվում է սուպ պյուրե, որ շատ ընդունված է ամբողջ աշխարհում, բացի Հայաստանից։ Դա շատ համեղ եւ շատ դյուրամարս սուպ է։ Վերջում մենք հիմա ջերոցի մեջ շագանակներ ենք դրել, խորոված շագանակները մաքրում ենք եւ մի քիչ կտոր-կտոր լցնում ենք սուպի վրա։ Եվ մատուցում ենք, դա շատ մի համեղ, շատ օգտակար եւ շատ անսովոր աբուր է, որ մեր ընտանիքներում մենք անպայման պիտի օգտագործենք։ Իսկ դուք, սիրելի իմ գործընկերներ, սեղանի վրա ունեք ամեն ինչ, յուրաքանչյուր տնտեսուի կուզենար այսպեսի ճոխ սեղան ունենար, դեռ էլի ունենք բաղադրիչներ, որոնք պիտի բերենք։ Ես ես պիտի հանձնարարեմ, որ յուրաքանչյուրդ մեր ունեցած բաղադրիչների շրջանակներում պատրաստեք սալատներ։ Սյուրով պատրաստենք։ Փորձենք, ներ մկրճան։ Եթե մեկից ավել կարող եք պատրաստել, ուրեմն առավելությունը ձեր է կլինի։ Ես խնդրում եմ ինձ օգնեք, մենք մյուս բաղադրիչները գնենք սեղանի վրա։ Ինչ օգնեմ, ներ մկրճան ասեք։ Այստեղ մենք ունենք խաշած բազուկ, ունենք գինին, որ պիտի աբուրին տնենք, շագանակները, որ պիտի դեռ մաքրենք, կանաչ ոլոր ունենք, չմոռանանք ջերոցի մեջ հաց ենք դրել, մեր ավելացած լավաշի կտոր տակները։ Միացնեմ ջերոցը, ընկեր մկրճան։ Իհարկե, իհարկե, բա առանց միացնելու որ դրել ես, ի՞նչ անենք, բաղադրիչ կարող է։ Կարող է, առանց միացնելու կարող է բաղադրիչ տասում։ Որոշեցի ջերոցի ջերմությունը օգտագործել։ Սկսենք։ Սկսեցինք։ Ես շագանակները մաքրեմ, քանի որ ճարտիկ չունենք օգտագործել։ Վաղինա ջան, մեկ վարգան եթե դեմ տանակը կտաս, մեկ վարգան։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես երկես տանակ չեմ տալիս։ Ինչու՞ ես տանակ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես կարող եմ օգտվել, չէ՞, բոլորից։ Բոլորից կարող եք օգտվել։ Խնդրում եմ ինձ երկու կարտոֆիլ թողնեք, մնացածը կարող եք օգտվել։ Շատ բարի։ Ուրեմն ունենք աղը դրած ձուկ, ունենք թթվասեր, ունենք սխտոր, ունենք կանաչիներ, ունենք Բարժե 1000-ի թեշտեր, այնպես որ ես սկսեցի, Բավի ջան։ Լավ օգտագործեք համեղ սալատ եւ նաեւ օգտակար։ Ահա, դե փորձեմ իմ ոսպը օգտագործել, Տիկին Մկրճյան։ Դրա համար ուզում եմ իմ ոսպով ինչ որ բան մտածել, հորինել սալատ։ Եթե Ռաֆիկին ոսպ պետ լինի, չես դա։ Չէ, ես իրա ոսպը չեմ ուզում։ Չեմ մտածեցի հարցնել Տիկին Մկրճյան անկեղծ ասած։ Էգոիստ չդի լինի, հարցը։ Մտքով չանցավ։
Չէ, նաև ընկերներ են գրաֆի հետ փորփոխում։ Ես Իրանից ոչ մի բան չեմ ուզում։ Ես ինձ համար կարտոշկեն արդեն ես կտրատեցի շատ մանր։ Հիմա հետ հասավ ծկին։ Ես դու մեջ շատ համով կլինի, որովհետև կարտոֆիլ ուծուկը միասին շատ համեղ կլինի։ Ես նա ծոխ վերցնեմ, Ռաֆ ջան, ներող կլնեք։ Դի հարցնես բայց։ Ծոխ էլի։ Այս քուսեղան է չէ՞։ Ես ծոխ, չկարից մոտ վերջացնեմ։ Կա, կա։ Գնա մանալիկի կտես ոչ։ Այստեղ մեր տաղավարում չկա բարը, գոյություն չունի։ Չէ, ես մտածեցի այս ծոխը ձեզ պետք կլինի։ Ոչինչ։ Ինգեր մեկը։ Վաղինակ ջան, դու աշխատի։ Ինձ մեծ է Վաղինակ։ Չեմ կասկածում, ինգեր մեկը ջան։ Հիմա ցուկն եք։ Մանր կտրատում, այո, որից հետո։ Դա միջալոց ցկան ծորի պատրաստած ցուկն է, չէ՞։ Շատ համեղ։ Շատ համեղ։ Փորձել եք շատ։ Իրանց ամեն ինչն էլ պատրաստած, ամեն ինչն էլ համով է։ Իհարկե։ Ես շատ եմ օգտվում իրանց ծառայությունից։ Ահա։ Ես ցուկը լցեցինք։ Ես ամբողջ հանրապետությունն է օգտվում եւ նաեւ մեր հյուրերը դրսից եկած, որոնք մեծ սիրով հենց մտնում են մեր քաղաք բարեկամներ ու ուղիղ։ Գալիս են ցիկի ծոր։ Լավ։ Հանավակայանի ցուկը վերում են այստեղ։ Լավ հյուրերը, ովքեր որ դրսից են գալիս, ամիջապես ուզում են այցելել ցեկիցոր, որովհետև մինչև արտերգիր անունը գիտեն ցեկիցորին։ Ես էլի առիթ եղե պատմել եմ, որ Ավստրիայում մեկին հանդիպեցի, ասեցի դուք եղել եք Գյումրիում, ասեց ցեկիցոր։ Դե երևի ամենակոլորիտային ռեստորանն է, գիտեն մեկը։ Դե մենակ կոլորիտը չէ, եւ սպասարկումը, եւ գեղագիտական են հաճույքը, որ ստանում ես այս տարածքից եւ ամբողջ տաղավարներից։ Վերջ երկրորդ սալատըս արդեն պատրաստ է։ Լավ, բերեք էսպես անենք, ինգեր մեկը։ Տեսնենք հենց կձևավորենք։ Բերեք էսպես անենք ուրեմն։ Ես գտալ չունեմ։ Ահա։ Դու գտալ։ Վարպետ ջան, ինչ ես անում։ Օ՜, դու անցել ես գեղարվեստական ձևավորման։ Ես մի հատ նայեմ, տեսնեմ։ Գեղեցիկ խոստանալ ընկեր մեկը ջան, կարտոֆիլի ձողիկներ եմ կտրատում առայժմ, տեսնենք ընթացքում մտքից ինչ կգա, տեսնենք ինչ կարելի է հորինել։ Հորինի, հետո հենց առաջադրանք այսօրվա հորինելն է։ Հիմա ես իմ շագանակը ու կարտոֆիլը լցրել եմ, հիմա մի քիչ աղ եմ անում, մի քիչ էլ Դա ինչու՞ մատուցենք, ինչու՞ մատուցենք։ Լավ։ Լավ, լավ։ Գործեմ սալ։ Բայց խնդրում եմ գինին փոխանցի ինձ, այս ապսեյով է։ Սպիտակ գինի եմ ավելացնում։ Ահա, շնորհակալություն։ Ահա։ Հիմա պիտի թողնենք մի քիչ երա։ Ահա, ինչ։ Ինչ բույր է, եկի մեկը ջան։ Հիմա տեսնեք թե ինչ համեղ, արդեն համն է կարևոր, համը վարոջը, հոտը հերաշք է, հոտնել ռավ, ապուր է ստացվելու, ապուրի հոտը շատ կարևոր բան է ռավ, կարծում եմ մի ժոպե դու սալատիդ մասին մտածե՞ տերամադրում եմ, կտրեմ կտնել լցնեմ երկրորդ սալատը նպատակ, վարտակույն, այո, անունը դիր վարտակույն սալատ, վարտակույն սալատ, աշնանային վարտակույն սալատ, ընտրեմ կաթ ավելացրեցի իմ ապուրին։ Վերջ։ Ահա։ Հիմա շատ քանի որ կարտոֆիլը եփված է եւ շագանակն է եփված, մենք շատ քիչ դիերացնենք, ինչեւ որ գինին եւ կաթը մերվեն մեր ունեցածների հետ։ Հետո նոր կանցնենք մնացած գործողություններին։ Փոխի երա։ Ահա։ Ես վերջացրեցի, երկու սալատ արդեն պատրաստ է։ Հիմա նայեմ հլը տեսնեմ։ Ահա, վերջ։ Ինգեր մեկը ջան, այս գազարից կարելի է օգտվել։ Չէ, չի կարելի։ Այս ձողիկներից, չէ։ Օգտվիշ։ Ամեն ինչ կարելի է, որ հետո չասեք, թե չթողեցի։ Վերջ։ Չէ, ինգեր մեկը ջան, այդ մեկը չեմ ասի հաստատ։ Հիմա հենց որ սուպը հենց երա, այո, սկսեց երալ, պիտի հարիչով հարենք։ Հիմա ես կարակն էլ կավելացնեմ։ Իմ սալատներն արդեն պատրաստ են, չէ՞։ Պատրաստ են, դու լրիվ պատրաստ ես, կարող ես քո տերիտորիան մաքրել։ Հա, մաքրեցի։ Ես սրանք հիմա տեղավորեմ այստեղ։ Ահա, սարակ եմ ավելացնում։ Այստեղ, ահա։ Կետալները ստերցրեցինք, եւ դրեցինք։ Ահա։ Ուրցենք կամած մածունով սա համեմել, ընկեր մեկը ջան, ջան։ Համեմիշ։ Ես ինքան ագես մաքրեմ։ Խնդրեմ։
Նայ, ինձանից քեզ խորհուրդ, եթե դու սալատ ես անում ու պիտի ձևավորես, առաջ թթվասերը լից խառնի, հետո նոր ձևավորի։ Ձևավորեցի։ Ուզեցի թթվասերը խառնել, ընկեր մի քիչ, որ ինքս սիրում եմ սալատը ուտել, այսպես ինչ որ բաներ կողքից օգտվել։ Դե ես իմ քիմքին համապատասխան եմ սարքում, համտեսողները թող տատեն։ Ունի, ամեն ինչի պատասխանը ունի բաղիկը։ Դա ես պատասխան ես։ Մի րոպե ես սրա համը նայեմ։ Քիչ-քիչ եմ, կասկածեմ։ Ահա, ինքը մեկը չան-չան։ Վերջ։ Վերջացրինք։ Ահա։ Ես վերջացրեցի։ Ես էլ։ Էստեղ։ Տուր։ Հիմա ես քանի որ մենք սունգ ունենք, մի հատ ավելացած, ես սա դնում եմ իմ աբուրի մեջ։ Որի։ Ձերաբուր առաջ անգամ է երբում։ Չէ, ես շատ եմ երբում։ Ես տունը հա երբում եմ ծմերվա սեզոնին։ Դուք ասեք, ես առաջ անգամ եմ լսել նման ապուրտ։ Չէ, ես սա երբում եմ շատ հաճախակի։ Եթե կաթի սեր է լինում, կաթի սերը ավելի համեղ է լինում։ Կաթի սերով։ Մի րոպե մաքրենք մեր կերպտած ամբողջ տարածքը։ Ես մաքրեցի։ Սա էլ էստեղ։ Վերջ։ Նույնիսկ լավ ես չգծենք, ահա։ Ես էլ գծեմ թող բանը ու կխպեմ։ Ես չգիտեմ ինչ արդյունքով, բայց իմ երկրորդ սալատն էլ վերջացավ, ընկեր մեկս չան, կարծես թե պատրաստեմ։ Լավ որ չես գովազդում սալատը նախապես։ Ընկեր մեկս չան, կարծում էի ձեր վրա կարգին տպավորություն եմ թողել, ինչ մտածում որ այդքան ինքնասիրահարված ախմախ մարդ եմ անընդհատ պիտի գովազդեմ ինձ։ Բայց գովազդելը վատ է։ Չեմ սիրում։ Պաստորեն, դու քո պատրաստածը չես գովազդում, հա՞։ Հա, էլի։ Տերով ջան, որովհետև պատրաստել չգիտեմ, ինչ չգիտեմ, չգիտեմ։ Ահա։ Ահա։ Վերջ։ Վերջ։ Ուրեմն սա քո առաջին սալատը, սա երկրորդ, դու էլ ունես առաջին երկրորդ։ Ահա, սրանք։ Մենք էստեղ մեզ արտեն պետք չի։ Այսինքն երկուսը նույնն են։ Ահա, պարզապես փոքր ապսեների մեջ փորձեցի մատուցել։ Ահա։ Ես ուղագի սա հիմի պտի հարիչով արեմ։ Հարում ենք, ինչ է միատար մասատարնա։ Հենց հարեցինք միատար մասատարցավ, մենք շագանակները դրել ենք ջերոց, հետո պիտի մաքրենք մի քիչ կոշտ շագանակներ, լցնենք սուվի երեսին։ Միջոպե, տեսնենք ինչ ստացվեց։ Մի քիչ աղը պակասե։ Մի քիչ աղ ավելացնենք։ Սրա մեջ նաև կարելի է պատրաստի արգանագի կուբիկներից գցել, ովքեր որ սիրում են համը։ Հետա քշկիրը։ Արդեն համեղ է։ Մի փոքր սխտոր կավելացնեմ։ Սխտորը, գիտեք չէ, ամենամեծ անտիբիոտիկը, ամենաուժեղ սխտորն է։ Եթե որևէ բան է պետք, որ անտիբիոտիկ պիտի օգտագործել, ավելի լավ է սխտորը օգտագործել, ցավոք քոդի համար չենք օգտագործում։ Ռաֆիկ ջան, դու ինձ մանը կանաչի կտրատի։ Մեծ սիրով։ Մի քիչ էլ աղ ավելացնեմ երևի։ Եվ մի քիչ էլ պղպեղ։ Շատ մանը լինի։ Պղպեղ, հա, մանը լինի։ Հենց որ շագանակները պատրաստ լինի։ Ես հետևում եմ շագանակներին, ինգերմը կրճան։ Շագանակները պատրաստ լինի, կավելացնենք, կարելի է և շագանակ, և կարելի է ընգույզ, եթե ընգույզ ունենան, կարելի է նաև ընգույզ տնել, բայց ավելի լավ է լինի շագանակ։ Բայց ինչքան է պետք բովել շագանակները, ինգերմը կրճան։ Մինչև կեղևը պայթվի, որպեսզի կարողանանք
հիմա որ դու շագանակները հանես, կստացվի, որ ես ուրիշի ձեռքով կրագիտ շագանակ եմ հանում։ Իմ ձեռքերով կարել եմ, Մկրտչյան, ես մեծ սիրով դա կանեմ։ Կանաչին պատրաստ եմ։ Պարզապես բռնիչն եմ փնտրում, ընկեր Մկրտչյան, ահա, գտա, տեսա, չէ, կարծես շուտ է, ընկեր Մկրտչյան, դեռևս այդ կեղևը պայթած չէ։ Ինքը շուտ է եփում, չէ։ Մի ժոպե, քանի որ ճարտի չկա, սխտորի ճզմիչով եմ մաքրում, չէ, դեռ չի եփվել, չէ, դեռ չի եփել, դեռ պինդ է։ Երևի մեկ, երկու րոպեից պատրաստ կլինի։ Կլցնենք ապուրի ապսեների մեջ, մինչև մեր շագանակը պատրաստ լինի։ Մի ռոպե, ապսեները բերեմ։ Դուք ասեք որտեղ ես կտերեմ։ Ես էլ չգիտեմ ճիշտ ասած։ Լավ, այստեղ ուրիշ ապս է, այդ ապսեների մեջ կլցնենք։ Գուցե կավե ապսեները սազեն, ընկեր Մկրտչյան։ Դա մի քիչ շատ է, որովհետև պիտի համտես, այո, համտեսի համար դա մի քիչ շատ կլինի, ես այստեղ կլցնեմ։ Չէ, կարող ենք օգտագործել։ Ահա։ Խնդրեմ։ Մի վարկյան։ Ահա։ Մի փոքր կանաչի երևի, հա վերեն։ Կանաչի եւ կարակ մի փոքր։ Լցնեմ կանաչին։ Այո, կանաչին։ Լից, ես այստեղ մի փոքրիկ էլ կարակ ավելացնեմ։ Եվ իհարկե հետո նաև շագանակները, այսպես։ Սա էլ, խնդրեմ։ Համտեսանողը կարծում եմ սա մինչև վեճ պիտի ուտի։ Լրիվ։ Լրիվ թող ուտի։ Այստեղ շահողը համտեսանողն է, մենք ինչ, մենք աշխատողը։ Հա դու իրեն համար ենք պատրաստում։ Պատրաստություն ենք տեսնում։ Ահա։ Համեղ հյուրասիրելը, բայց նույնպես հաճելի պրոցես է, Մկրտչյան։ Իհարկե։ Ընդհանրապես հյուրասիրելը շատ հաճելի պրոցես է։ Մանավանդ երբ համեղ բան ես պատրաստում, մանավանդ երբ հյուրերս, որ հյուրը մանավանդ որ հյուրերդ գոհ են մնում, ահա։ Մնացածը կանաչի, թե։ Չէ, մնացածը էստեղ։ Մնացածը էլ մի քիչ կարակ ավելացնենք։ Այսպես։ Չէ, ներչ։ Մեր ապուրը արդեն պատրաստ է։ Ահա, այստեղ ստնենք ապուրները այստեղ։ Շագանակով ապուրը արդեն պատրաստ է, մնում է միայն խորոված շագանակները մաքրենք, լցնենք վրան եւ արդեն կարելի է համտեսանել։ Մոտավորապես։ Սովորեցիր։ Բայց չես եկել, որ չպիտի սովորես, որ թամարին սովորեցնես։ Ես մեծեր չունեմ աշխատելու, ընկեր Մկրտչյան։ Բա ուտելու սեր ունես, պատրաստել։ Չէ, ուտելու էլ սեր չունեմ, ինձ համար լրիվ մեկ է։ Ես ուտում եմ այն, ինչ ուտում եմ, որպեսզի չմեռնեմ, այդքան բան։ Ինչ, որտեվին են ուտի։ Լքուշ։ Սրանք մեծ են։ Այ, դրանք լավ են, ես գիտեի չկար։ Բեր։ Ան, ընկեր Մկրտչյան։ Բեր։ Ահա։ Դա դել տամ չէ ապսը։ Հա։ Ահա։ Ես սպես։ Սպես։ Չա կարող ենք ասում բերել։ Ահա, ես էլ սպես։ Հացը պես ծախ կողմը տնենք, ով որ ծախլիկ է, հակառակը գտնենք։ Ահա։ Ավելացրած հացերն է։ Ահա։ Վերջ։ Ես սպես։ Իմ ջալոց էս հացերը կարելի ձետով սխտորով տապակել, կսացվի շատ լավ չիպս, տնական չիպս։ Բայց ինչ ենք տալ արել, գալա գյուշիտ։ Համտեսի մեր սեղանը արդեն պատրաստ է։ Այ դու ապրես, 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 վերջացրել եք։ Այո, այո, վերջացրել եք։ Այո։ Ինչպես են ձեր գործերը։ Մեր գործերը շատ լավ, գեղեցիկ բաներ եք պատրաստել։ Շատ համեղ բաներ ենք պատրաստել։ Այդ կարիքը զգացում եմ, Տիկին Սուսաննա։ Լուսինե ջան, որ եսպես նայում ես, այս շոուն լավ է, թե այդ կողմերը։ Ույ, յարու այս կողմերը իհարկե, բոլոր կողմերը ես։ Ահա, սա էլ պատրաստել եմ։ Վերջ։ Լսվեց շագանակները այստեղ։ Ես ամեն ինչ վերջացրել եմ, արդեն վերջացրել եմ։ Սուսաննա, արդեն վերջացրել եմ։ Մենք կարող ենք հայտարարել մեր երկրորդ փուլը, արդեն հայտարարված։ Այո, երկրորդ փուլը լիարժեք հայտարարում ենք ավարտված,
Ես կարծում եմ, որ այսօր շատ համեղ եւ շատ օգտակար ու շատ գեղեցիկ սննդատեսակներ պատրաստեցինք եւ կարծում եմ, որ մեր հերոստատիտողը եւ սովորեց եւ կփորձի եւ մեզանից շատ գոհ կլինի։ Դե ի՞նչ արգելի հերոստատիտող, երկրորդ փուլը համարենք փակված։ Այժմ Տիկին Սուսաննա ձեզ հետ միասին գնանք համտեսի։ Գնանք համտեսի տաղավար։ Գնանք։ Գնացինք։ Գնացինք։ Սիրո։ Գնացինք։ Դարարամ դարայրարամ դարայրարայրամ Ահա, խնդրեմ, արդեն մոտեցավ մեր ամենապատասխանատու պահերից մեկը, հարգելիներս, այսօր մենք հյուր ունենք, որը համտեսին ներկա է, Թոթ Բաբակերն է, Նուր թվային նյու ընկերության հիմնադիրն է։ Բարև ձեզ, ինչպես եք։ How are you? Very good, I'm happy to be here. Շատ լավ է։ Հավանում եք մեր հայկական խոհանոցը, Թոթ։ Do you like Armenian cuisine? I love Armenian cuisine, uh-huh. Especially my wife is Armenian, my grandma, so my mother-in-law is Armenian, so I love it. Շատ եմ սիրում, քանզի կինես հայ է եւ շատ հավանում եմ եւ շատ սիրում եմ հայկական խոհանոցը։ Մենք կարծեցինք դի զարմացնենք, պաստորին չենք զարմացնելու հյուրին։ They thought they will surprise you with the food, but it will not be a surprise for you, sis. Հրաշալի է, որ Թոդը ներկա է մեր համտեսին։ Ես ուզում եմ, որ մեր ընկերների կողմից պատրաստված ուտեստները հենց ինքը համտեսի եւ դա արժանի կնահատականը։ It's wonderful to have you here, so you will estimate and evaluate how tasty is the food cooked by our dear guests and you will pick the winner. I can't wait. Անհամբեր սպասում եմ սրա համտեսը։ The most important is to try that one. Իսկ միգուցե կայանը ներկայացնի ով է մեր հյուրը, որովհետև չգիտենք ամցանոթենք։ Շատ լավ։ Պարոն Թոթ Ֆաբակեր, Նյու Յորքից է ժամանել, Digital Pomegranate ընկերության հիմնադիր, արդեն մոտ 10 օր Հայաստանում է, մասնակցում է տեխնոլոգիական տարբեր միջոցառումների։ Ընկերությունը գործում է Գյումրիում, արդեն 3 տարի շարունակ, Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում։ Պարոն Ֆաբակերը հաճախ է այցելում Հայաստան, մասնավորապես Գյումրի, եւ հաճախ է փորձում հայկական խոհանոցի համեղ ուտեստները։ Մանոր ասենք, բարով եկեք։ Welcome. And I love to eat. Եվ շատ է սիրում ճաշել նամանավանդ այստեղ։ Աշխարհը մերնա, աշխարհը մերնա։ Այո, եսով եկա։ Այո։ Արգանքներս, ես առանցին ճաշում եք, հա։ Արի, արի, արի։ Ալեքսի Զոնկաջը ցինի չեր սիրի։ Բայց արի։ Կակրասկը սիրես, կակրասկը սիրես, արգանքներս։ Բարև ձեզ։ Անգլերեն բարև է։ How are you, my friend? Արի, արի, Սամջան, արի, նեստի, նեստի։ Այսօր դաշտը կդրիչներին է մնացել։ Հա։ Շատ ուրախ եմ, ինչ եկեք է, որտեղ եք ինձ սովածեմ, որ։ Դե, տեսօր առանց քեզ չենք գերել, նայ, ոչ մի բանի ձեռք չենք տվել։ Ես ինչ անգյոս։ Այն, այն։ Քալա գյոշ, շեյով, զեյով չէ, տղա։ Սամջան, դու վերջում զ։ Սամջան, ախորպես լիքը կոմքի։ Մե բանը արում որ քալա գյուշ։ Կամաց վրա սիրեք արդեն։ Վանա խաշին։ Ձեզ տեսնենք։ Վանա այո, գետ։ Մարիկ։ Գողը պտտ լացի։ Բայց ասի ինչա պետք է ուտվի։ Գետ, գետի Սամուջան, գետի կդալ վերը։ Հələ բելը։ Դալը, դալը չես տվել, ես ինձ։ Այ քեզի բախտավորություն։ Այսօր ինչ երազեի տեսել։ Հա, ցեկի ծոյերի գետ ջան, վերեմ կդալել վերը։ Աստեղը During eating, you can comment like this is fine, this is like salty, this is... Շատ հետև, շատ լավն է։ Ահագի խպեց որով հետև։ Հա, միսը շատ լավ։ Չո։ Համով հետև առած է։ Ես եմ շատ։ Նավն էր։ Է, բարի ախորժակ չուս են գրավ։ Հա, նացին։ Բարով կարավար ես, Նիկոջան։ Ով, ես։ Իյա։ Ատպես չեր առավ։ Այդ դրա բարբակ։ Ուրեմն ինքը արի վերջինը։ Զարգել բաթը, զարգել բաթը, զարգել։ When it's the last cup that belongs to someone, that someone needs to go and get the new bed bottle. Էս, կարող կարավար է Նիկո ջան։ Մենակ չվախենա, մենակ չվախենա։ Գնա շուշուտ շիշը բարբի։ Ահա, բարով համտես ես։ Է, բարով համտես ենք, փայ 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 փայ։ Է, փարկը չա դեր դիտեր ասված։ Միշտ էսպես կամ հասնի։ Ինչ։ Իֆ։ Շատ համեղ է։ Շատ համեղ է։ Հա։
Is it good? Yes, very good. Հատկապես վրայայի շերտը, շերտը վրայի շատ համով։ Ինչ է շերտը ստացվել է։ Շերտը ինչ էր ալում։ Ես դուք ընդեմ անուշ։ Հա, շատ համով։ Աբրի սրապճան, ձերները տալար մնա։ Ուրա, շաղուլ է։ Պորտը։ Պորտը սա, աբրի։ Աբրի։ Հրաշալի է, շատ համեղ է։ Շատ համեղ է։ Ամեն դեպքում։ Շատ լավն է։ Ես մեկը շատ լավն է։ Շատ էլ լավ է։ Աղի կծու սուպիսին էր։ Շատ համեղ է։ Պարոն Պապակերը նշում է, որ համեմունքները շատ հրաշալի համ են տվել, շատ հրաշալի համ ունի։ Զգացեք, տեսեք։ Մերսի, մերսի։ Խորաբանում են ձեզ, պատկերացնում ես դու ես որևէ ռեստորանում աշխատեի, հրավի, ինչքան լավ կպատրաստեի։ Շատ, շատ։ Ինչ էր վրայի շերտը։ Ինչ էր վրայի շերտը։ Աշո։ Կետչուպ եւ պանիր։ So, upper thing is ketchup and some cheese. Yeah. Հայ քանի բացի նրանից, որ դուք փորձեցիք այս ռուլետը, թող անպայման նաեւ մյուս ուտեստը փորձի։ Միջուկն է շատ լավն է։ Քալագյոշ։ Անուն քալագյոշ է, չէ, սուբը չէ։ Սուբը չէ։ Սուբը դեկին Սուսանան է պատրաստել։ Ավելի լավ է մի քիչ ալանի լինի, աղ ավելացնես, քան թե աղը լինի։ Սուբը մրգության մեջ չի մտնում, դա լրացուցիչ է։ So the soup is not in the competition, but you need to try this. It is called Քալագյոշ։ Քալագյոշ։ Can you repeat that? Քալագյոշ, yes. You need to try that with a spoon. Կամ դուլիթ։ Լավ խառնել է պետք ուրեմն քալագյոշը հետո։ You need to mix it a lot before you eat. Շատ համեղ է, չէ՞։ You like քալագյոշ։ Oh, very nice. Very nice. Կարող եմ սալատ հյուրասիրել ձեզ։ Իհարկե։ I have spinach and lentil beans are all very nice. Okay. It's nice with mixed with yogurt. Սալատից կարող առաջինը։ Չէ, ես ուտեմ հետո սալատից։ Քանզի մածունով է ինքը ամբողջը խառնված, դա շատ լավ տպավորություն է տալիս ու շատ հեշտ է ուտվում, չնայած որ բավական խիտ է կերակուրը։ You want some salad? Իսկական դեգուստացիոն վիճակ է։ Ես քալագյոզը շատ համով եմ։ Ահա։ Իսկապես որ համով է, չէ՞, իսկապես։ Թեժ պայքար է, ինձ թվում է, որ հավասարազոր պայքար է սա։ Խնդրում եմ, ես փոքրիկ սալատներ եզի օգտվեք։ So this is the second salad coming։ Ուրասիրելի ես, փոքրիկ սա բուրմ, արդեն ինքը դուքի կասի, ինչ է։ Այս սուպը երեխեքին է շատ լավ է։ Դուրս եկա։ Շատ համով սուպ է։ Ճափի ջան, դուք ո՞նց որ ֆրանսական բլուրն ունեք։ Ձեզ էլ եմ լցնում է սալատը։ Չէ, ես էլ ասոնք Ավստրիական է։ Լավ կնդեցել է։ Ինձ թվում է կարծիքները արդեն կարող ենք հայտնել, չէ՞։ Թող բանը քալագյոզը ուտե։ Լավ խառնի Սամ ջան։ Խառնի։ Համովը տագն է։ Քիչ մնա նվակախմբի տղաների պես ասեմ, հլա մի րոպե համեմ տեսնեմ այնտեղ տակը ինչ կա։ Դուք տեղավորվի Սամի։ Ես ինչա։ Համ ինչպես է։ Ինչ քալագյոզը։ Աղը։ Նորմալ է, աղը։ Աղը ամենից շատ լավ է։ Շատ համեղ է։ Երկուսն էլ շատ լավն է։ Իսկապես որ միսը շատ համեղ է եւ նաեւ միջուկն է շատ համեղ։ Եվ կարեւորը մսի մասն շատ է, բայց շատ թեթև է։ Շատ համեղ է։ Քոքալագյոզն էլ շատ համեղ։ Մի քիչ անսովոր համով, որովհետեւ մածուն կար հետը կամած, բայց շատ համեղ ու հետաքրքիր ուտեստ է։ Դաշտի համեր առա։ You change to chicken or pork, or is it usually beef? Դավարի միս կա մեջը, բայց հետաքրքիր է այլ միս նույնպես կարելի օգտագործել հավի կամ փոսը։ So you can do pork too. It's very good. Շատ համեղ է։ Շատ թեթև է, շատ համեղ։ Ոչխարը չէ, ոչխարը։ Առաջին անգամ է ինքը փորձարկում, այն մենք ուզենայինք տեսնել։ So it's first time you are trying such a… Yes, the first time I've had it. Առաջին անգամ է, որ շատ հետաքրքիր է։ Համեցեք մեր տուն չորեքշաբթի օրը նորից եփելու եմ։ Ինքը ես ուզում եմ հարցնել թոդը ուտելուց հետո համտեսելուց հետո արդեն պատրաստ է, որևէ կարծիք հայտնի մեր Are you ready to evaluate one or the second to
to make the final contest? No, let me have one more. Sure. Roulette. Okay. Okay. Եվ մի անգամ ռուլետը փորձի։ Եթե պետք է նորից կարող ենք դնել։ Ես կասեմ։ Որ ռուլետներ ամենահամերը։ Տիկին Սուսաննա ջան, which one is the best? Մրցանակ է սահմանված։ Հա, ինքը մտի դի power the winner։ Մրցանակ է սահմանված։ Հա, super. Ռուլետը համեղ է։ Ու մետալիս թոդը մրցանակը։ Քյալագյոշը հաղթողն է, ըստ թոդի։ Բոլորը շատ համեղ են, բոլոր ուտեստները, բայց Քյալագյոշը հաղթողն է։ I like it because every time you bite it's a different flavor. It's like a lot of flavor and Իրեն դուր է գալիս, որովհետև ամեն անգամ մի գտալ ուտելիս նոր համ է բացահայտվում ուտեստի մեջ։ Հետաքրքիր է։ Շատ լավ է, շատ շնորհակալություն։ Եվ այսպես, քանի որ թոդը որոշեց, թե ով է հաղթողը, մենք մեր Շիրակ հերոստանգերության կողմից ունենք մրցանակ։ Բաղիկ, մրցանակը տրվում է ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք շնորհավորում ենք Քյալագյոշին։ Այո, այո, ռաբ ջան։ Ավելի շատ էին։ Ուտի։ Ճաշի անունն էլ է կարևոր, ռաբ ջան։ Հանձնեմ սիրով մրցանակը ձեզ։ Շնորհակալություն։ Շատ հետաքրքիր, լավ գործիք է, սող, լոլիկ, սունկ կտրելու համար։ Բարով օգտագործես, Վաղի։ Շատ շնորհակալ եմ, Լուս ջան, շնորհակալություն։ Դե, շնորհավորում ենք։ Thank you։ Շնորհավորում ենք։ Շնորհավորություն։ Ռագալեն Ժողովուրդ ջան, քանի որ ես պատահական եկա եւ մասնակցեցի, ես հաջորդ հաղորդմանը խոստանում եմ լինել համտեսի դերում եւ գնահատել սրա համար շատ շնորհակալություն։ Ես կարող եկա ջան։ Լավ։